Հրապարակ թերթը գրում է. Իշխանական ֆրակցիայի աղբյուրների փոխանցմամբ ուժեղ Հայաստան խմբակցության ղեկավար Նարեկ Կարապետյանի հավասարակշիռ պահվածքը խորը հիացմունք է առաջացրել անգամ իրենց թիմում։ Միակ անցանկալի անձը, որի նկատմամբ ատելությունը մնում է չհաղթարված, Էդգար Ղազարյանն է։ Նա իրենց շատ է ցավեցրել։ ՔՊ-ում կատակում են, որ վաղ թե ուշ նրան իր տեղը ցույց կտան, որ ինքն էլ հրաժարվի իր ագրեսիվ պահվածքից եւ տեղավորվի կառուցողական ֆորմատի մեջ։ Հրապարակ թերթը գրում է. Վարչապետի աշխատակազմի նախկին ղեկավար ներկայում ՔՊ շարքային պատգամավոր Արայք Հարությունյանը ըստ թիմում շրջանառվող լուրերի չի համակերպվում շարքային պատգամավորի կարգավիճակի հետ։ Նա փորձել է գոնե ԱԺ-ՔՊ խմբակցության ղեկավար դառնալ, բայց չի ստացվել եւ հիմա փորձում է այդ դիրքը նվաճել դե-ֆակտո դիրքավորվելով խմբակցության ղեկավարի պաշտոնում։ Հրապարակ թերթը գրում է. Չնայած Նիկոլ Փաշինյանը պաշտպանության նախարարի պաշտոնում վերանշանակեց Սուրեն Պապիկյանին, սակայն իշխանական աղբյուրներից տեղեկացանք, որ նա մեծ դժգոհություն ունի Պապիկյանից, ոլորտում տիրող բարձի թողի վիճակի համար եւ անգամ կոշտ զրույց է կայացել Պապիկյանի հետ։ Թիմում խոսում էին, որ նույնիսկ մտադրություն ուներ նրան Ալեն Սիմոնյանի ճակատագրին արժանեցնել, բայց չունենալով հարմար յուրային թեկնածու չի գնացել այդ քայլին։